Անձինք իրենց իրավունքները պաշտպանելու նպատակով իրավունք ունեն բողոքարկելու վարչական ակտերը, այդ թվում զուգորդվող վարչական ակտերի միջամտող դրույթները, ինչպես նաև վարչական մարմինների գործողություններն ու անգործությունը։ Ակտը կարող է բողոքարկել վարչական կամ դատական կարգով։ Վարչական կարգով բողոք կարող են ներկայացվել ակտն ընդունած վարչական մարմին կամ վարչական մարմնի վերադաս վարչական մարմին։ Եթե ակտը բողոքարկվել է և դատական, և վարչական կարգով, ապա այն ենթակա է դատական քննության, որի դեպքում վարչական մարմնում հարուցված վարույթը կարճվում է։ Վարչական բողոք կարող է բերվել վարչական ակտի ուժի մեջ մտնելու պահից 2 ամսվա ընթացքում, վարչական մարմնի կողմից գործողություն կատարելու պահից 1 ամսվա ընթացքում, վարչական մարմնի կողմից անգործություն ցուցաբերելու պահից 2 ամսվա ընթացքում, գրավոր վարչական ակտում բողոքարկման ժամկետը նշված չլինելու դեպքում, վարչական ակտի ուժի մեջ մտնելու պահից 1 տարվա ընթացքում։ Վարչական ակտի բողոքարկման ժամկետները բաց թողնելուց հետո ակտը դառնում է անբողոքարկելի։ Բողոքարկման ժամկետները կարող են վերականգնվել միայն հարգելի պատճառով բաց թողնելու դեպքում։ Բողոքարկման ժամկետները լրանալուց 1 տարի անցնելուց հետո վարույթի մասնակիցը կորցնում է բողոքարկման իրավունքը բացառությամբ այն դեպքերի, երբ ժամկետը բաց թողնելը կապված է անախտարելի ուժի առաջացրած հետևանքների հետ։